Ողջույն, բարի գալուստի Մալիք, ես Անահիտն եմ, մենք այսօր նկարում ենք վիդեո գնումներ Ալիէքսպրեսից։ Ես հարցրել եմ, ինչ վիդեո եք ուզում, որպեսզի տեղադրեմ, ցանկեի նշել, դուք ամենաշատը սա եք քվեարկել։ Ես էլ հավաքեցի տանը ինչ կար, չկար, ինչ որ պատվիրել, ինչ որ ցույց էի տվել, ինչ որ առանձին վիդեոն բան ու որ նոր պետք է ցույց տամ, մի խոսքով սա հավաքել եմ միտեղ ու հիմա ձեզ ցույց կտամ, թե ինչեր եմ պատվիրել AliExpress-ից, ասեմ, որ նկարում եմ գիշերվա միլիոնին։ Երեխեքը քննած են, ես էլ աշխատում եմ բարձր խոսում, ցածր խոսամ, որ հանկարծ չարթնանան։ Դրա համար ինձ մի հատ լայք դրեք, էլի մի ալարեք, հիմա կարաք հենց հիմա լայք դնեք։ Ու վերջ, գնացինք։ Եթե լայքել եք, նոր գնանք։ Գնացինք։ Քանի որ ես ծննդատուն պետք է գնայի երեխուն ունենալու համար, բնականաբար, ինձ այնտեղ պետք է հողաթափեր ու ռեզին է հողաթափել, ես որոշեցի, որ պետք է պատրեմ AliExpress-ից, որտեղ այդ ժամանակ այստեղ ամբողջ բոլոր խանութները փակ են, ոչ միտեղ հագուստ կոշիկ չէր վաճառվում, պետք է online գնեի ու իմ ուզածը չկար, դրա համար ես մտա ուր AliExpress։ Այսպեսի հողաթափեր եմ գնել, ասենց սիրուն Lilov-ի, հա, Lilov-ի գույն ունեն, լավ որակով բաներ են, բայց քանի որ ես պատվիրել եմ 36 համարը, ես ինքս հագնում 35, 35 ու կես, 36 տենց էլ չեմ հագնում, նասկիով տենց, իմ հասկացակ չէ, ինչ եմ ասում, ձմերային կոշիկներ, նասկիով 36 հագած լինում եմ։ Մի խոսքով, ես պատվիրեցի 36-ը, իրենք ուղարկել են 36-ից 37-ի մեստակցուց չեմ տվել մաքուր, չի բնականաբար, փորձեմ լվանալ, բայց չի լվացվում։ Մի հատ թերությունը ցույց տամ իրա, այ սա է, որ շատ փոքվեց, որտեղ հակովս մեծ էր, դրա համար փոքվեց, թե ինքը շատ հարմար է այս մասերը, տեսեք, երբ այնց եմ հագնում, ապրիլին է եկել պատվերը, ես ապրիլի 17-ին եկել, մայիս, հունիս, հուլիս, ես օգոստոս ենք մտնում, երեք ամիսը հագնում եմ ու ամեն օր եմ հագնում, շատ ինձ դուր է գալիս, ես թեթև այնքան լավն է, կհետևեմ, որ եթե լինի 35-ը, մի հատ 35-ը կպատվիրեմ, որտեղ շատ հարմար է տան մեջ, չեք պատկերացնի ինչքան ինձ դուր է գալ, բայց ցենց բան ասեմ, Հայաստանում ապրողների համար ցենց բան պետք չի, որտեղ կողքի յուրաքանչյուր խանութում կա հարմար տարբերակ, իսկ այստեղ չկա, դրա համար գնացի եւ գնացի։ Հաջորդ պատվերը կապված է երեխաների հետ, ես պատվիրել էի նասկիներ, զուգագուլպա, գուլպաներ, գուլպաներ է պատվիրել, այսա պատվիրել էի Սուրենի համար, փոքր տղայիս, ինչ պստիկա, էկրանի մեջ մեջ այրում, բայց ինքը շատ պստիկա ու այսենց ժողովուրդ ցանցերով է, նայեք, ահ, տեսեք ցանցերով է, ու այսենց դեմքերը վրա նկարած կենդանիների, 5 հատ էր, 5 զույգ էին, տարբեր գույներ էին, վառ յարկի գույներ էին, որտեվ սպիտակ կար, դեղինն է, կա սալատովին, կա սիրին, կրեմովի կա, շատ սիրում գույներ էին, շատ դուրս գալիս է, մաքուր բամբակա, ինչի համար միայն ուրախ եմ, ու այսի բույա, տեսեք բու, ինքան շատ եմ ուրախացես նասկիների վրա։ Սա Սուրենիս համար 5 հատ նասկի, ես անչափ գոհ եմ մեզ գնումից, որովհետև ես ունեի էլի նասկիներ, բամբակից, մաքուր բամբակից էր, CA խանութից էի գնել, CNA, այնտեղից էի առել ու լույսին չեղավ, մի հատ մի ռոպե, լավ նորմալ է, մի խոսքով, CA խանութից էի գնել, Լևոնի համար էլի մաքուր բամբակ էր, Լևոնի նասկիները որոշեցի, որ պետք է հագցնեմ Սուրենին, հագցրեցի Սուրենին ու Սուրենի ոտքերը վիթեք 40 րոպե հետո խաշվել են, ջուր էր եղել, ու տենց փոխեցի, հանեցի, սա հագցրեցի, դու մի ասա այդ ընթացքում, որ ջուր էր եղել, մատերիալը չէին նայել, փուչիկ էր տվել ու երեխան տենց մի խոսքով կաշին պլոկվել էր խոնավությունից, իսկ հիմա սա եմ հագցնում, չնայած ես իրեն չեմ հագցնում նասկի, եթե անկեղծ, ես երեխուն նասկի չեմ հագցնում, մենակ երբ որ դուրս ենք գալի ու ցուրտ ալինելու, ուսնք ցրտոտ եղանակը այդ ժամանակ, անգամ դուրսում ես իրան նասկի չեմ հագցնում, բայց իրանք լավն են, իրանք պուշի են, որ հագցնելու միայն սրանք, որ երեխով ոտիկները, մատիկները հանկար չխաշվեն, չկրտնեն, տեղից ամառ ինչ նասկի, իսկի մենք նասկի չենք հագնում, ու տենց, ու Լևոնի համար էլ եմ նասկի պատվիրել, եկել է հագնում է, նասկիները թարսա չէ, գնացի որ կրկրեմ գտնեմ, տեսա որ բոլոր նասկիները գտնվում են լվանալու տեղը, էլի 5 հատ նասկիր, էլի սրան նման, սրա ծայկերը շատ է, հա, հետո ինքը թուլիկ է, շատ թեթև կտորը ռեզինտը չի էլ, թուլոտ է,
Իսկ լևոնի նորմալ նասկի ես նկարը կտեղադրեմ, բնականաբար դուք նկարից կտեսնեք, էլի որակով են շատ լավն էին, էլի եմ ուզում պատվիրել, բայց հիմա նալոգ եմ ուծրել, հիմա Եվրոպա գալու համար ապրանքին մտել նալոգ եմ ուծում, հարկ, չգիտեմ ես էլ Ալիէքսպրեսից պատվերներ կանեմ, թե չէ, պետք է մի հատ վերանայել, գտնել այլ ընտրանքային տարբերակներ, բայց Ալիէքսպրեսից հրաժարվել չի լինի, ուղղակի թե ինչի անալոգ եմ ուծրել, այդ պատը, մի խոսքով. Ուզում լևոնին նաև այդ նասկիներից պատվիրեմ էլի մեկ չափս մեծը, որ երեխային արդեն հագնի ձմռանը, որտեղ այս նասկիները բոլորը սպիտակ են, ուզում մի քիչ մուգ լինի, որտեղ ընդքում չափից դուրս փնթի է, իրան սպիտակ նասկին չին է, իմ ինչին է սպիտակ նասկին, մի խոսքով այս երեխեքինը, հա, ստեղ էլի բան կա երեխեքի հետ կապված, սենց թաշկինակներ են, ինձ չի թվում, որ Հայաստան ապրողներին սա կհետաքրքրի, որովհետև Հայաստանում ամենտեղ կա, իսկ ստեղ չկա, ստեղ սենց պուճուր թաշկինակներ չկա, այս գույնի են 8 հատ, եթե չեմ սխալվում, շատ սիրուն գույների, այս կարգի արտահայտիչ դեղին, այսպես կար նաև այս գույնը, այս գույնը, այս գույնը, սենց սենց, մի խոսքով շատ սիրուն են, հա, սենց թելերը մի քիչ կա, դա բնականաբար ինքը շատ մաչել է ժամբանին, ես չի, որ Հայաստանում եղացածները թույն որայկի են, շատ լավն է, էլի մաքուր բամբակա, մի էլ կարգի գողը մեր խողուն լոզիկ մոզիկ մաքրելու համար, ընտիր, որ կաթաղոտում կամ սենց շուրջ մաքրելու, մի խոսքով թաշկինակ ամեն ինչին պետք է երեխեքին, ես ձեզ խորհուրդ եմ տալիս, եթե ուզում եք գնեք թաշկինակ, արագ միանգամից սրանք գնեք, ես դաժե լևոնին էլ եմ ես օգտագործում ծալում, սիրում եմ խուզ գրպանը, են թաշկինակներից, հայկական են թաշկինակներից, դա գոյություն չունի, ես էլ երեխեքին, իսկ հիմա անցնենք աղջիկական բաներին, քանի որ այս տարի, եթե դուք հետևում եք ինձ և Ինստագրամով և Յութուբով, եթե չեք հետևում Ինստագրամով, խնդրեմ էլի համեցեք իմ Ինստագրամ, ես ընտեղ օրը 24 ժամ, շաբաթը 7 օր ակտիվ եմ, ամբողջ օրը համ երեխով եմ ցույց տալի, համ ինձ եմ ցույց տալի, համ խոսում եմ, համ ծիծաղում եմ, համ հումորներ եմ անում, կարաք համենեք իմ Ինստագրամ, ահա, երբ որ գնաք իմ Ինստագրամ, հղումը ինֆոբոքսում կա, ի դեպ կարող եք միանգամից կլիկ անել ու մտնել իմ Ինստագրամ, մի խոսքով, ես սիրահարվել էի այս երանգին մանուշակագույնի, մի հատ տեսեք ինչ սիրուն լիլովի, նարդոսի երանգն ունի, ու որոշեցի պետք է այս գույն չխոլ պատվիրեմ, բայց որ ամբողջովին այդ գույն չլինի, ինչ-որ կրեատիվ տարբերակ լինի, որոշեցի սենց թափանցիկը պատվիրեմ, ու այսենց բանով, այսենց գնում գալիս է, կամերան փակում է, ուրեմն եկավ նախ, այսենց լաքայով եկավ, ես դեպ կռիվ բացեցի, վաճառողը մի անգամից գումարն ուղարկեց, ասեց սպիրտով մաքրեք, եթե չանցնի, նոր գումար կուղարկեմ, ասեցի, որ լաքյան ներսից է ու սպիրտը ստեղ ոչ մի բան չի կարանի, մի կամ առանց ինչ-որ բանի այդ մարդը փողը հետ ուղարկեց, և ամենամեծ թերությունն ինչումն էր, որ երբ որ սենց բացում էի նկարելու, երբ որ միացնում էի լույսը, նույն ինքը վսպիշկեն, բաներ լինում, այստեղ գործը լավ չի հարված, պլասմասները դուրս են գալիս, ու սպիշկի ժամանակ, երբ որ նկարում է վիդեո կամ ֆոտո, սա մանուշակագույն է լինում, սենց կողքերից մանուշակագույն էֆեկտ է լինում, դրա համար ես սա չեմ օգտագործում, ու սա ձեզ խորհուրդ չեմ տալիս, որտեղ եթե ինձ այկե վատ որակի, կարող է մի օր ձեզ վատ որակի գա, բայց ասեմ, տալիս էլ ունի, տալիս աղջիկն էլ ունի, իրանցը նորմալ է, իմ նբրակ, նենցավոր կարա պատահի, կարա պատահի, հաջորդ ապրանքը, այսպես ասաց, աղմկահարույց այս ծենը, պրայմերնը, որի պատճառով աչքս ես վիճակում է, որի պատճառով ես հիմա դիմահարդարված չեմ, որտև իրա պատճառով ես ունեմ աչքի հետ կապած խնդիր, եթե չեք դիտել վիդյոն, կարող եք դիտել, ամեն անգամ ասում եմ, չեք դիտել, կարող եք դիտել, մի խոսքով աչքս հանեց էսի, պարզվեց, որ սա չինական արտադրություն է ու ոչ լեգալ կերպով արտադրված, իրենց հետ ես կռիվ բացեցի, ասացի, որ ձեզ դատիկը տամ, փակել կտամ ձեր խանութը, ուղարկեք ինձ սերտիֆիկատները, մի խոսքով իրենք դեռ ինձ ուղարկում են իրենց սերտիֆիկատները, բայց հաստատում են, որ մենք ունենք, մի խոսքով ես եմ գնել ու ինձ ֆոտո, որ իմ հետ ես դեպք եղավ, աչքս արդեն 5 շաբաթա ցավում է, 5 շաբաթ, այսօր նոր նորմալ դեղը կաթացրեմ եւ վաղվանից կլավանա, ու ես վերաներկը, որը որ այդ վիդյոյի մեջ էլ ցույց տվեցի, ասացի, որ ինձ շատ դուր է եկել, ընտիր մի հատ բանը, սիրունություն, ափսոս առիթ չունեմ դիմահարդարվելու, աչքերից ոչինչ չեմ քսում, հա տոնային բան անում եմ, բայց աչքերից բացարձակապես ոչինչ չեմ քսում, բայց սա շատ լավն է, սա ձեզ խորհուրդ եմ տալիս,
հղումները բոլոր ապրանքների կա ինֆոբոքսում, կարող եք մտնել, կլիկ անել եւ գնալ այնտեղ AliExpress-ից գնումը կատարել։ Այս հավանում եմ, եթե ուզում եք շատ մաչելի է, ժանտիր բանն է, հավեսով։ Ուշացյուն երանգ ունի, ինքան էլ երկար է մնում։ Գնել եմ նաև այսպիսի կրեմային ռումյանը, ինքան շատ է մեջը, քանի միլի է, հեսա ասեմ։ 15 միլի, 15 միլի ու մի հատ կետիկը, շատ չեմ ուզում մանրանամ, խորանամ բան ասեմ, որտեպ սրա մասին առանձին վիդեո պետք է նկարեմ։ Ուրեմն մի հատ կետիկը, մի հատ ամբողջ դեմքա տարածում, հա, շատ երկու կետով կարմիր-կարմիր էս լինում, ու եթե սա 15 միլի, ինչքան է պահպանման ժամկետը այստեղ, ու անգամ cruelty free է, այսինքն չի փորձարկում կենդանիների վրա, նոր նկատեցի, չի էլ տեսել։ Հա, այստեղ չկա պահպանման ժամկետը, պետք է մի հատ լավ ուսումնասիրել, դաժե QR կոդ կա։ Նենց հավեսս դուրս եկա, կարելի է մետո շրթներքների վրա, շուրթերի վրա փորձել որպես շրթներք, երևի կայուն կլինի։ Մի խոսքով, սա հավանում եմ, խորհուրդ եմ տալիս, բայց ամասին առանձին վիդեո է լինելու, սպասեք։ AliExpress-ից շատ-շատ եմ սիրում գնել սպունգներ, վրցիններ, դու այնտեղին ու որակովը, ինչ առումը որակովը, որ բոլորն էլ Չինաստանից են առնում, իրենց լոգոն տպում եմ, տպցնում եմ վրեն ու մեզ են վաճառում։ Դրա համար ես նախընտրում AliExpress-ից մեջ մաջերի տարբերակովն առնել, միշտ գնել եմ սպունգներ, որոնք ինձ միշտ դուր են եկել, ես անգամ որոշեցի այս ֆիրմայից գնեմ։ Ասեմ, որ սպունգը եկել է շատ գեղեցիկ, սենց մեշոկը ոնց կլինի, պարկիկի մեջ, սիրուն, պատատած եկել էր ու շատ մաչելի է սա, կարծեմ կես դոլար, հա, հայկական դրամով ես փոխեցի, եղավ 200 դրամ, այս սպունգ, գնացի մոմոր ուրող ուրող լպանալու, որ բերեմ, կսվեմ, ու հենց սկսեցի լվանալը, առաջացան այսպիսի ճեղքեր, ես այնց պայթեց, ինչ ինձ համար իսկապես շատ տխուր էր, այս ինձ նայք, ես ինձ պայթելը, որտև ես որպես սպունգ շատ լավն է, բայց որ սենց շուտ ճակճիկ է, այդ շատ վատ է, շատ ինք իրա գործ անում է, բայց ամեն դեպքում, էլ այդ խանութից չեմ պատվիրի, կպատվիրեմ իմ նախորդ խանութից, որտեղից միշտ առնում է նույն գնով չէ, մի քիչ թանկ էի առնում, կրկնակի, այսինքն մի դոլար էի առնում, բայց նախտի գիտեի, որ լավն է, մի խոսքով սա տենց խորդ չեմ տա, բայց ասեմ, սենց պարկի մեջ են ուղարկել, որ պարկը առանձին, եթե ուզենակ AliExpress-ից գնեք, պետք է գնեք էլ տենց մոտավորապես կես դոլարով, իրանք այդ կես դոլարով ուղարկել էին համ սա, համ պարկը, մի խոսքով շահեցինք։ Եվ վերջում, պահել եմ, որ ձեզ ցույց տամ մի հատ շատ սիրուն բան, որը ես մյուր կմեծանամ, ինձ թվում է սա մեծանալ հետ կապ չունի, ուրեմն գնել եմ այսպիսի օղակներ մազերի համար, հիմա շատ նորաձև է, հյուսեր են անում ու օղակներից են ամրացնում, ես էսենց պուճուրներն եմ պատվել, ոնց ցույց տամ, էսենց պուճուրը, մի խոսքով շատ փոքրներից է, պատվիրել եմ դրանցից, տուփի մեջ 100 հատ էր, ինքը փոքր չափսն է, ես երևի մի հատը մի քիչ մեծ չափսը պատվիրեմ, չնայած ու մազերս կարճ է, ինձ մեծ չափսը չի սազի։ Ինձ փոքր չափսը, մեծ չափսը չի սազի, փոքրը շատ լավ է սազում, հավանում եմ, ես ընտրել եմ ոսկե գույնը, կարելի է նաև արծաթագույն դնել, սա խորթ եմ տես, հավեսին սիրում բանն է, սովորական կարող եթե հյուսեր եք անում, ինչ որ մտցնեք ձեր մազերի արանքներում, ձեր հյուսերը դառնում են շատ սիրուն ու տարբերվող, հա, որ բոլորը չէ որ սրանից կանեն, այդպես, ինձ դուր է գալի, ես ձեզ խորհուրդ եմ տալիս։ Սիրելիներս, ես անգամվա վիդյոն այսքան էր, իդեպ ասեմ, որ ստացել եմ նաև AliExpress-ից մի հատ շտատիվ, որը որ հիմա ես նկարում եմ ձեզ դրանով, շտատիվս առանձին վաղը կնկարեմ ձեզ ցույց կտամ, ասեմ, որ իմ սպասելիքներն ու ակնկալիքները ավելի մեծ էին, չարդարացվեցին, որտեվ ես մտածում եմ ավելի բարդ, ու գիտեի, որ ցածր է լինելու, որտեվ ես միշտ նստած եմ նկարում, կանգնածի համար ինձ պետք չէր, մետր 20 սանտի է, 26 սանտի է, հենց բաննա, լույսը, կլորողակն է, կայցվել լամպան, ինձ թվում էր ինքը ավել են մեծ, հաս, ձիգ, ստրոյնիներից է, բայց շատ բարակ է, շատ թեթև է, թուլիկոտ այս լույսը նստում վրեն, այդքան էլ դուրս չի գալիս, սա երևի կգցեմ, կվաճառեմ այստեղ, ու մեկ այլը կպատվիրեմ, որտև շատ փխրուն է, վախենում, որ սա լևոնի ձեռ ընկնի ու այլ ես չեմ նշտացի, դրա համար պետք է իրանից շատ շուտ ազատվել ու գնել ավելի որակովը նորը։
Այդպես ընկերներ ջան, այսքաններ էս անգամվա վիդեոն, հուսով եմ այն ձեզ դուր եկավ, անպայման կսեղմեք լայքի կոճակը, գրեք մեկնաբանություններում, ինչը կգնեիք, ինչը հավանեցիք, ունեք արդյոք պատվերներ AliExpress-ից, իսկ եթե դուք ուզում եք պատվերներ անել AliExpress-ից, բայց չգիտեք տարբերակը, ես ունեմ վիդեո, որտեղ ցույց եմ տալիս ինչպես կարելի է բջջային հեռախոսի օգնությամբ գրանցվել, կատարել գնումներ, մանրամասն ամեն բան ցույց եմ տալիս, հղումը կլինի ինֆոբոքսում, կարող եք մտնել ու նայել, այնտեղ հատիկ-հատիկ ամբողջը ցույց եմ տվել։ Ու այսքան էր վիդեոն, վերջապես, էլ քիչ խոսամ։ Ձեզ մաղթում հաճելի ուրախոր, մենք շատ շուտով կհանդիպենք։